iPhone Suzu, Uzumes, Shahir, Toto Gaming, KTM Gaikum. Գիտեք, մոտ մեկ շաբաթ առաջ տեղի ունեցավ Մշամարտի ազգային հավաքականի մարտական շտաբ կոչվածի հայտարարությունը օլիմպիական խաղերի այն երկու քաշային կարգերում, որտեղ ունենք արդեն բարկանիշ կապված, թե ովքեր են մասնակցելու օլիմպիական խաղերին, որին հետևեց նրանց մամլո ասուլիսը։ Եթե 97 քաշային կարգում բնականաբար ոչ մի խնդիր և տարաձայնություն չկա նրանց հայտարարության հետ կապված, որովհետև այնտեղ չկա մրցակցություն, ապա դրությունը 77 քաշային կարգում բացարձակ այլ է, և մամլո ասուլիսի ժամանակ էր, բայցի այդ հնչեցրած հայտարարություններից, առած կազմի հայտարարությունից, մամլո ասուլիսի ժամանակ էր, հնչեցվեցին մերկապահանոց հայտարարություններ, խեղաթյուրումներ փաստերի կոնտեքստից կտրված մտքեր, կեղծիքներ և ամենակարևոր դժվեցին պայմանավորվածություններ։ Բնականաբար դրան միանգամից հաջորդեց իմ Facebook-յան գրառումը, որին ծանոթ եք, քանի որ այսօր այստեղ եք, և այժմ ասուլիսը նվիրված է լինելու հենց բերոնշյալ թեմաներին, և պատասխան է տրվելու բոլոր այն անհիմն մեղադրանքներին, ինչ որ այստեղից հնչեցվեց մոտ մեկ շաբաթ առաջ։ Ի դեպ, ասուլիսից երկու օր անց Մարզիչ Ալեքսանյանը, երևի թե գիտակցելով, թե ինչպիսի սխալ հայտարարություններ է արել այստեղ, փորձեց թեման տեղափոխել որոշ չափի զգացմունքային դաշտ, անվանելով պարոն Ջուֆավակյանին ընկեր, ինձ, որ մանկությունից գիտի նման հայտարարություններ, այո, մանկությունից ընտանիքներով իրար գիտենք, բայց ցավոք ստացվեց, որ գիտեինք, բայց չէին ճանաչում, այնպես որ նաև ևս մեկ հայտարարություն արվեց, թե մեր պայքարով, մեր ազնիվ պայքարով մենք կարող է վնասենք մեր բարի համբավին, բոլորը այստեղ ներկա գտնվողները և առհասարակ մեզ ճանաչողները գիտեն, որ իմ և առհասարակ մեր ընտանիքի համար չկա մեր համբավից և հեղինակությունից ավելի բարձր բան, լինի դա պաշտոն, լինի դա գումար, լինի դա ինչ-որ դիտխոս, և պատկերացրեք, ինչքան վստահ ենք մենք մեր պայքարում, որ այս քայլին գնում ենք, եթե մի փոքր կասկած ունենայինք, որ մեր պահանջը անհաշտար է, բացարձակ նույնիսկ չենք փորձի միջամտել այս պայքարին, իսկ թե ովքեր և ինչպիսի հետևողականությամբ են հեղինակազրկում իրենց, դա թող դատի հանրությունը և մեր ընդհանուր շրջապատը։